Այսօր փորձարկում ենք հետաքրքիր վկուսնյաշկաներ։ Առաջինը կսկսենք Big Bone-ի չիպսից։ Ճիշտն ասած, առաջին անգամ էի տեսնում եւ չկարողացա ուղղակի անտարբեր անցնել։ Ներսից տենց սովորական չիպսի տեսք ունի, պրոբուեմ։ Բեկոնի ու պանրի համով սովորական ստանդարտ չիպս է, գնահատում ենք 10-ից 6։ Հաջորդը կփորձենք սաղմոնի համով խրուստիմը։ Լեյսի կռաբով չիպսի հոտն է գալիս։ Ներսից տենց մանր տեսք ունի, պրոբուեմ։ Ի զարմանս ինձ սաղմոնի համը բավականին արտահայտված կա։ Սա կգնահատեմ 10-ից 9, ինձ թվում է արժի փորձել։ Հաջորդը կփորձենք bubblegum-ի համով հյութը։ Bubble-ի հոտ է միանգամից գալիս, եկեք փորձենք։ Չգիտեմ անկեղծ ասած հիմա դա կա թե չէ, բայց այն ժամանակ Chupa Chups ֆիրման ուներ քաղցր բամբակ bubblegum-ի համով։ Սա հենց այդ համն է։ Շատ համով է, սա հանգիստ կարող են գնահատել 10-ից 10։ Ուխ, առանց հարևանների ռեմոնտի ձայնի ես չեմ պատկերացնում ոնց կարող եմ վիդեո նկարել։ Եվ վերջում եկեք փորձենք ձմերուկի համով կոնֆետները։ Հələ ներսից ինչ հավես տեսք ունի։ Վրան սպիտակ շոկոլադ է հետաքրքիր արամատով, մեջն էլ ձմերուկի մարմելադ է։ Ես սա կգնահատեմ 10-ից 1 լիմոն, շատ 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 համով է։ Այսօրվա համար այսքանն էր։ Շնորհակալություն, որ մինչև վերջ նայեցիք, հետևեք ինձ, որ չկորցնեք։